Haz de guitarra. E check. Guitarra de sim. Ah, eu eduquei aqui, check. Sunt nectarios. Miște turah, ne turah. Merci. Հերթով, կարքով, խմբով մտնում եք եկեղեցի։ Hi, how are you, Mariam? Good? Good? Okay. You go there, there is water. Water. Okay? What about you? Дай я сниму. Ари, Ари. Там вода есть. Идите туда. Там вода есть. Кофе, вода. Մենք ենք ուրախ։ Դու ես ուրախ, ասում եմ լավ ուրախ։ Լավ է, բարի գալուստ։ Մերսի։ Մենք էլ բար ուրախ։ Մենք էլ բար է։ Կամաց քայլեք, կամաց։ Գնան ձեր միտեր նստի։ Այն ես կրե որ ինչ կայնը հեկաս։ Հրծա, հրջավա։ Նետ, նետու։ Ես ի՞նչ հադարեկի մեջ եք, ժողովուրդ։ Ես ի՞նչ հադարեկը։ Հադալուկա, բանա, էլ ինչ են ասեմ։ Պիկնիկ։ Իստեն է։ Հերախոսը զանգեմ, որ։ Հա, բոլոր այսակը հայտարարեմ։ Ոտեր մտել եմ, գնել հատարարեմ։ Наверху, если я сверху буду, там есть... А раньше не работает. Даджа. Ատի, քեզ եմ նկարում։ Ինչքան հա, ինձ նկարի, գուցե ինձ նկարող չկա։ Ինձ էլ չկա։ Ժողովուրդ ջան, հերախոսներն անջատեք, նոր մտեք եկեղեցի։ Հերախոսներն անջատեք։ Հերախոսները ձայնը անջատեք, նոր մտեք եկեղեցի, լա՞վ։ Հերախոսների ձայնը անջատեք, նոր մտեք եկեղեցի։ Ваш красный или чёрный? Чёрный. Значит, здесь вот мена и сосиски. No, no. Красный. Красный. Да. А, и мясо. И чек.
A, go, tu pa vam. Privet, ai zis. Valșoag Mercedes, așa. Go, zis-te. Băi, vreau că poartă nu tot ce-o poartă. Տեսն եմ։ Հերախոսների ձայն անջատեք, նոր մտեք եկեղեցի, ժողովուրդ ջան։ Մանյա։ Տիկին, հա, տիկին Մանյան բացեց։ Ժողովուրդ, հերախոսի ձայները անջատեք, նոր մտեք եկեղեցի։ Սիաննա, երսի։ Ստեղ ասնա։ Սիկի երսի, կես կոմեք։ Դու ենք էլի թանուվ բանի, ստեղ չէ։ Հերախոսների ձայն անջատեք, նոր մտեք եկեղեցի։ Էսո որ կարե մնաց։ Մարդ չկա, վերջ։ Այսյոննա։ Այսը չէ։ Չէ Walker։ Ա, կարծե բանի գիտի Մարիամ դասը։ Մարիամը ի վերցիրա գնա։ Նո, Մարիամը չկա։ Էլի մեքենա ունենք եկող։ Չէ։ Մեջը խաղացի տես ինչ կա ասում։ Դա շուտ է։ Կան կոլապիայի նա կան։ Էջմա բասը։ Գնում այլ չի գալ։ Շաքե դու ուր ես, դու ինձ։ Աչի քնեմ են ացել է։ Все, лав, Эрика. Шаки дуинс карас. Шуки шаки дуинс карас. Энба. Мега я су, мега я су. Пошли ка бэнча, ну саму чуче Ես տարբեր փոշիկներով ես եկել։ Ահա բեմեկ եմ փոխել, մեկ չեմ փոխել։ Չկա մի։ Ինքան ես դու գնաց վրոզածվեց։ Դեկարեցի։ Մի հատ նայեք, տարբեր փոշիկներով այն։ Ելա չի փոդի փանդա։ Ոչինչ կարևորը եկա։ Սոլա վերջ։ Հեյ, ոչա։ Նեկտարյուս եկեղեցի, ոնց ենք ուզում որ ազով մտնենք այս եկեղեցին։ Անջատեմ այս ամեն ինչը, որ հասկանամ ուր եմ եկել։ Thank you.